Եվ օրհնեք։ Այսօր Զատիկի օրն է, մի շատ կարևոր նրբություն կա, որ պետք է ասեմ։ Ոչ միայն դուք պետք է Զատիկը նշեք, այլև եթե կան կերակուր ավել մնացել է, դուք դա նաև պետք է կերակրեք ծիծիկներին, թռչուններին և ուրեմն պետք է կերակրեք կենդանիներին, կաթուն, կատու, յա ինչ է։ Մեզ դուրս եմ եկել, խնձորն եմ կտրտել, դա թռչունների համար էլ է, ինչ որ չեն ուտի, կատուները, շունիկները, ուտեն նաև կենդանի թռչունները, հա, ագռավ և այլ, և այլ, և այլ, ծիծիկներ, սինիչկա, նայես դուրս եմ եկել, տեսնում եք, այստեղ մի կենդանի նոր ա եկել, շունիկ, ոնց որ հատուկ ինձ սպասում է, գիտի որ կերակրելու եմ իրան։ Նայեք, ձեզ ցույց կտամ, իրա նստած է։ Սա հանում որ կերակրեմ։ Սիրելի հետևորդներ։ Տեսնում եք, այդտեղ խառնահամ խնձոր ա, կտրտած հավի փոքր կտորներ ա, միսիկի, նուշ ա, նուշ և գրեչկա ա։ Նրանք ինչ խեղճ նայում ա։ Սպասում էիր, գիտեիր, որ կերակրել եմ, լեզրեկս տվածի, նայ, կասնանձի սիրարդ, ինչ անանց։ Արի, ես ինչ լավ բան եմ բերել, կեր։ Ինչ լավ, կեր, քեզ եմ բերել, կեր։ Այսինքն, Սևոյում ենք, Սևոյում։ Այն է Սևոն ա։ Իրանց այստեղ էն ա լավ, որ մեր այգում մնացել են բարի մարդիկ, ովքեր որ կերակրում են։ Էն ա քոնը, բա Սևոն, եկավ հետևից, ասին շատ ա սիրում։ Ուй, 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 ասում է շնորհակալություն։ Հեսա մի րոպե։ Սիրում եմ, սիրում։ Անենք Սևոյին է կերակրենք, հա։ Սևո, լնայք Սևոյին։ Ախ, Սևո, ես ինչ եմ բերել, աղջիկես։ Հələ սրան նայ։ Այ, կեր, էդ էլ քեզ։ Նայեք, նայեք, նայեք։ Ինքը չի ուտում այնքան մինչև։ Խելոք։ Արի, քեզ է։ Կեր։ Всё։ Կերեք։ Նայեք, նայեք, էս խուլիգաններին։ Ահա, ինչ էլ չեն ուտի։ Ծիծիկները կուտեն։ Խելոք, քոփա եկեր։ Հələ այն աֆերիստին նայեք։ Ուզում ասի, ես եմ էլ ստեղի տիրականը։ Իվարկյան, հարգելի հետևորդներ, ուրիշ ունի կնիշտ ինձ սպասում, որ ես գնամ, իրան սիրեմ։ Այս շունիկը։ Շատ խելացի ասուկներ ունի։ Նայեք, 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 այս խուլիգանքին։ Ա, յուղոյն ունի։ Հələ, հələ, հələ նայեք։ Սիրելի հետևորդներ։ Երկու աղջիկ։ Ինձ այդքան սիրում ես, հա։ Համով էլ են սիրուն աչուկներ ունի, կարա որդեգրող ուզող լինի։ Արի գնանք կեր հացիկը, արի։ Մնացիր, մենակ կգամ փայտ կուտեն։ Արի, արի։ Արի, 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 արի։ Արի քո հացիկը մնացիր դե։ որտեղ ենք լցրել, արի։ Հայ հեսա, արի կեր, հենա, արի հեսա, կեր, կեր համը հասկացանք, կեր։ Տեսնում եք, սիրելի հետևորդներ, ես մեծ հաճույք եմ ստանում սենց օգնելով կենդանիներին, որ մի բանով կարողանում եմ օգնեմ։ Ակրիմը։ Թե չէ ինձ տենում ա, մոռանում ա ուտելու մասին։ Այն գժերն էլ անդե են ուտում։ Սենց անեմ, նայեք, ահա, երկու աֆերիստները։ Իսկ ինքս դե։ Ամեն ինչ արարիչն ա ստեղծել, որպեսզի օգնես, ինչով կարող ես։ Արի, արի կեր։ Մի վախեցի։ Հես արի, արի կեր։ Վշտա, չարող չի, ականջի սիրի։ Համով։ Դե կուտես, քո համար ես գնամ արդեն սա։ Վերջ։ Սիրելի հետևորդներ, այն ոնց որ մի ծանր բեռ իմ վրայից ընկավ, ճիշտ ասած, ես ինքս էսպիսին եմ, ես չեմ կարողանում, երբ որ կենդանիները սենց սոված են մնում։ Իսկ հիմա գիտեմ հանգիստ խղճով, որ իմ խիղճը հանգիստ է արարչի, կենդանիների, բնության, անգամ մարդկության, որ վնաս չես տալիս, չենք տալիս։ Այս ամեն ինչի հանդեպ ինձ ստեղծել է արարիչը, հարգելի հետևորդներ, եւ ես միշտ համարում եմ, որ ոչ թե հատուկ եմ անում ասելով պարտքը, հա, որովհետեւ ես չեմ կարողանում անտարբեր անցնեմ այն ամենի միջից, ինչը արարիչն է ստեղծել, եւ յուրաքանչյուր անձ իր հայրենիքում որ ապրում է, ինքը պետք է օգնի, կապ չունի ծերա, տարիքով է, կենդանի է, թռչուն է։ Բոլորս էլ պետք է կարողանանք օգնենք։ Այսօր այսքան։ Լավ եղեք։